արեպցես արեմտյան հայաստանի պետական հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով արեմտյան հայաստանը բնիկ ժողովրդի իրավունքներու փորձագիտական 14-րդ նստաշրջանին ադրբեջանի հերթական հիստերիան նախկին արտգործնախարարը գբանջե մեգուսացնել ամերիկա միացյալ նահանգներու ֆրանսիայի եւ ռուսաստանի դեսպաններուն Թուրքերը բաղձած են Գոստանդու բոլիսի Սուրբ Թագավորի հայկական եկեղեցին Արեմտյան Հայաստանի Վանի շրջանին անօրինական միգրանտներ դեպափոխ պատրամիջոցը վթարի ենթարկվել է գանդաս 22-20 վիրավոր։ Ձաղգելու արվեստը մանրանկարչության դասընթացներում ադենաթարանին մեջ։ Ավարդին կհասնի Վահանդերյանի դուն ցանկարանի ցուցասրահի վերականգնման աշխատանքները։ Շարլ Ազնավուրի մասին ֆիլմը կցուցադրվի Ամստերդամի և հակաքաղաքներուն մեջ։ Չնայած արգահանգամանքներուն և համաճարագին նախագահ Մենակ Աբրահամյանի ելույթ կունենա ՄԱԳ-ի մեջ, դեղի բնիկ ժողովրդի իրավունքներու փորձագիտական մեխանիզմի 14-րդ նստաշրջանին։ Նախագահ Մենակ Աբրահամյանի ելույթը կգայանա Ժնևի մեջ 2021 թվականի հուլիսի 13-ին ժամը 3:06։ Ուղիղ միացումով կարող եք հետևել ինտերնետային հեռարձակման կայքին։ Աշխարհի տարբեր երկիրներից ստացված հաղորդումներու համաձայն ներկայիս համավարակային վիճակը կշարունակվի էական աստեցություն ունենալ փնիկ ժողովուրդներու եւ ասկերու վրա։ Ավելի քան երբևէ մենք կոչ կուղենք աշխարհի հայերուն միավորվել արևմտյան Հայաստանի հետ, ձեր ցայնը լսելի դարձնելու ձեր իրավունքներն ու միլիոնավոր փնիկ ժողովուրդներու կյանքը պաշտպանելու համար։ Ադրբեջանի նախկին արտգործնախարար Թոֆիկ Զուլֆուգարովը իր վերաբերմունքը հայտնած է այն փաստին, որ Միացյալ Նահանգներու Ռուսաստանի և Ֆրանսիայի դեսպանները չեն ընդունած Ադրբեջանի կառավարության հրավերը և հրաժարվել են մեկնելու թեպի Շուշի։ Մինսկի խումբը վերջապես մահացավ, երեք պետություններու դեսպանները պետք է ենթարկվին պաշտոնական և հանրային մեկուսացման, մինչև անոնք երթան Շուշի։ Յուրաքանչյուր ոք, ով գխախտի այս կանոնը պետք է քննադատվի լրատվամիջոցներուն, գրած է Զուլֆուգարովը Facebook-ի իր էջին։ Սոցիալական ցանցերուն մեջ տեղադրվել է Կոստանդու բոլիսի հայկական Սուրբ Թագավոր եկեղեցիի բղձման տեսանույթ։ Կադրերը ցույց կտան, թե ինչպես թուրք վանդալները գբարեն դաջարի բադին, որտեղ տեղադրված է խաչը։ Արևմտյան Հայաստանը խիստորեն գտադաբարդ է հայկական հոգևոր ժառանգության նկատմամբ այս օրինակ վերաբերմունքը։ Վանի նահանգի Մուրադի շրջանին անօրինական միգրանտներ տեղափոխող փոխադրամիջոցի վթարի արդյունքին զոհվել է 12 մարդ և վիրավորվել է 20-ը։ Դեղեկացուցած է Արմեն Պրեսը վկայ գոչելով Անադոլուին։ Բադահարի մասին հաղորդակրութեն են ետքտեպի, վայր ուղարգվեր են հրշեջները, ոստիկանությունն ու բժշկական խումբերը։ Ըստ աղբյուրի, փոխադրամիջոցը հրթեվեր է, հրշեջները մարած են այն, իսկ դուժածները տեղափոխված են մոտիկ հիվանդանոցներ։ Արևմտյան Հայաստանի Վանի նահանգը գահամարվի դարաձաշրջանին մեջ աբորինի ներքաղթյալներու դարանցման գլխավոր ուղիներ են մեկը և նման դեպքերը գշատնան։ Հայաստանի Մխիթարյան գետրոնի փոխտնօրեն հայր Գևորգ Սարգսյանի նախաձեռնությամբ Հայաստանի տարբեր մարզերու 17 բադանիներ մասնակցեցան մադենաթարանի մեջ Մաշտոց հիմնադրամի կողմէ իրականացվող ձաղգելու արվեստը մանրանկարչության դասընթացներուն։ Կարօրյա դասընթացքի ընթացքին բադանիները ծանոթացան հայկական ցերակրական արվեստի և մանրանկարչության առանձնահատկություններուն, դեղեցություններ քաղեցին քրչության գետրոններու, միջնադարյան պատկերակրության, քունաբնագի, ինչպես նաև պատկերներու իմաստներու և խորհուրդներու մասին։ Ջավախքին աջակցություն հիմնադրամի նախաձեռնությամբ Ջավախքինինոց Մինթայի շրջանին Քանցակյուղին մեջ Վահան Դերյանդուն թանգարանի ցուցասրահի վերականգնման աշխատանքները կհասնին ավարտին։ Վահան Դերյանի հայրական տունը, որը վերածված է թանգարանի 1957 թվականին, կգտնվի փլուզման եզրին։ Ձրագրի նպատակն է ստեղծել մեծանուն Փանաստեղծի անվանը թանգարան, որը կթարնա Քանցակյուղի այցեքարտը։ Առաջին փուլով կվերականգնվի թանգարանին ցուցասրահը, ապա նաև հուշային հատվածը։ Այս ամսվա նվիրված Ազնավուր հայացք Շարլին երաժշտական փաստագրական 76 վայրկյան դևողության ֆիլմը։ Ֆիլմի հիմքը այն փաստն է, երբ 1948 թվականին աշխարհահռչակ երգչուհի Էդիթ Պիաֆը Շարլ Ազնավուրին նվիրած է 16 մմ դեսաժապավենով գինոնկարահանման գործիք, որու միջոցով Ազնավուրը կնկարահանե իր կյանքի հետաքրքիր թերվակներ։ Մինչև 1982 թվականը Ազնավուրի խաղցած բազմաթիվ ֆիլմերուն մեջ նկարահանված թերերը կլրացնեն անորանցնական օրաքիրի հավաքածուն։ Ազնավուր հայացք Շարլին ֆիլմի նյութը իր անձնական գինոարխիվն է։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք հովեր երգչախմբի կատարողությամբ Լուսնագը Լոսի Բաբո ստեղծագործությունը։
Տեսարարական փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։